Հզոր աղոթք, պաշտպանության աղոթք, որ փոխակերպում է։ Անսահման սիրո Աստված, երկնքի եւ երկրի Արարիչ։ Մենք հավաքվում ենք քո առջև այս սուրբ պահին։ Խոնարհությամբ եւ վստահությամբ բացում ենք մեր սրտերը, ընդունելու քո լույսը, քո խաղաղությունը եւ քո աստվածային պաշտպանությունը։ Դու ես մեր ապավենը, մեր վահանը, մեր հավերժ ուժը։ Այսօր խնդրում ենք, որ այս աղոթքը մեզ պարուրի, փոխակերպի եւ պաշտպանի ամեն չարիքից։ Տեր, շնորհակալություն ենք հայտնում այս նոր օրվա համար։ Մեր շնչած օդի, մեր մեջ բաբախող կյանքի համար։ Փառաբանում ենք քեզ քո սպասումի, քո ողորմության համար, որ երբեք չի մարում։ Մեր սրտի յուրաքանչյուր զարկ քո պարգևն է, եւ երախտագիտությամբ կանգնում ենք քո առջև։ Սովորեցրու մեզ տեսնել քո ձեռքը յուրաքանչյուր մանրուքի մեջ, լսել քո ձայնը լռության եւ խառնաշփոթի մեջ։ Շնորհակալություն, Հայր, որ սիրում ես մեզ նույնիսկ մեր սայթաքումների ժամանակ։ Աստված, քեզ ենք հանձնում մեր հոգսերը, մեր վախերը, մեր կասկածները։ Հիմա մի պահ կանգ ենք առնում ազատվելու մեզ ծանրացնող ամեն բանից, դադար խորը շնչելու համար։ Մենք վստահում ենք քո կատարյալ ծրագրին։ Գիտենք, որ քո իմաստությունը գերազանցում է մեր հասկացողությունը։ Առաջնորդիր մեզ, Տեր, քո ամուր եւ սիրառատ ձեռքով։ Թող սպասենք քաջությամբ, իմանալով, որ դու մեզ հետ ես յուրաքանչյուր քայլափոխին։ Երկնային Հայր, խնդրում ենք քո հզոր պաշտպանությունը մեզ վրա։ Տեղադրիր քո աստվածային վահանը մեր շուրջը։ Պաշտպանիր մեզ ամեն չարիքից, տեսանելի եւ անտեսանելի։ Թող ոչ մի չար ուժ չդիպչի մեր կյանքին, մեր ընտանիքին, մեր տանը, մեր խաղաղությանը։ Հռչակում ենք. Տերն է իմ պաշտպանը, եւ ոչինչ չի խախտի իմ հանգստությունը։ Պարուրիր մեզ քո սուրբ թիկնոցով, եւ թող քո սիրո լույսը ցրի ամեն խավար։ Աստված, դու ես իմ ամրոցը, դու ես իմ անսասան ժայռը, դու ես իմ հոգու պահապանը։ Ես ինձ դնում եմ քո պաշտպանության տակ այսօր եւ միշտ։ Ես ինձ դնում եմ քո պաշտպանության տակ այսօր եւ միշտ։ Տեր, լուսավորիր մեր ճանապարհները։ Երբ կասկածը գա, տուր մեզ պարզություն։ Երբ փոթորիկը հասնի, տուր մեզ խաղաղություն։ Սովորեցրու մեզ սիրել այնպես, ինչպես դու ես սիրում։ Ներել այնպես, ինչպես դու ես ներում։ Ապրել այն խիզախությամբ, որ գալիս է քեզանից։ Թող մեր խոսքերն ու գործերը արտացոլեն քո լույսը։ Եվ թող մենք լինենք քո խաղաղության գործիքներ այս աշխարհում։ Աստված, փոխակերպիր մեր սրտերը։ Հեռացրու այն ամենը, ինչ մեզ հեռացնում է քեզանից։ Եվ սերմանիր մեր մեջ հույսի, հավատի եւ սիրո զգացումներ։ Թող մենք աճենք քո ճշմարտության մեջ։ Եվ թող յուրաքանչյուր օր լինի քեզ մոտենալու հնարավորություն։ Մենք ցանկանում ենք նորոգվել, Տեր։ Ցանկանում ենք ապրել քո փառքի համար։ Տուր մեզ ուժ հաղթահարելու մարտահրավերները, եւ հավատ հավատալու քո խոստումներին։ Հայր, մենք աղոթում ենք ոչ միայն մեզ համար, այլև բոլոր նրանց, ովքեր կարիք ունեն քեզ։ Պաշտպանիր մեր ընտանիքները, մեր ընկերներին, եւ նույնիսկ նրանց, ում չենք ճանաչում, բայց ովքեր աղաղակում են քո օգնությանը։ Արտաշնչիր քո խաղաղությունը տառապող սրտերի վրա, քո բժշկությունը հիվանդների վրա, եւ քո հույսը կորածների վրա։ Թող այս աղոթքը հասնի աշխարհին, միավորելով մեզ որպես քո զավակներ։ Տեր, ավարտելով այս աղոթքը, մենք զգում ենք քո կենդանի ներկայությունը մեր մեջ։ Քո պաշտպանությունը մեզ պարուրում է, քո խաղաղությունը մեզ պահում է, եւ քո լույսը մեզ առաջնորդում է։ Մենք պարտավորվում ենք ամեն օր աղոթել այս աղոթքը, իմանալով, որ այն փոխակերպում է մեր կյանքը։ Հավատով հռչակում ենք. Ես պաշտպանված եմ, ես սիրված եմ, ես առաջնորդվում եմ քեզնով։ Շնորհակալություն, Աստված, որ լսում ես մեր աղաղակը։ Քո սուրբ անունով ենք աղոթում։ Ամեն։